Անգլերեն 6-րդ դասարան, դաս 6, մաս 1. Speaking and writing. Խոսել եւ գրել. Focus on meals. Կենտրոնանում ենք սնունդի վրա. People usually have meals 3 or 4 times a day. Մարդիկ սովորաբար ուտում են օրական 3 կամ 4 անգամ. The usual meals are breakfast, lunch, dinner and supper. Սովորաբար սնունդը ընդունում են նախաճաշին, ընդմիջմանը, ճաշին եւ ընթրիքին. Sometimes they may be breakfast, dinner and supper or tea. Երբեմն կարող է լինել նախաճաշը, ճաշը, ընթրիքը կամ թեյը. School children usually have lunch at school during the long break. Դպրոցական երեխաները սովորաբար ընդմիջումն անում են դպրոցում երկար դասամիջոցի ժամանակ. They go to the canteen and have some sandwiches with cheese or sausage, a cup of tea or a glass of juice. Նրանք գնում են ճաշարան եւ այնտեղ ուտում են մի բուտեր բրոդ պանրով կամ նրբերշիկով, մի բաժակ թեյ են խմում կամ մի բաժակ հյութ. Some people have lunch in a cafe. Որոշները ընդմիջումը կանում են սրճարանում. People usually have dinner and supper at home. Մարդիկ սովորաբար ճաշը եւ ընթրիքը անում են տանը. But sometimes, especially on Sundays, some of them go to a restaurant. Բայց երբեմն, հատկապես կիրակի օրերը, նրանցից ոմանք գնում են ռեստորան. In summer, some people like to have lunch or dinner in the open air. Ամռանը որոշ մարդիկ սիրում են ընդմիջումը կամ ճաշը բացօթյա անել. Thinking it over. Մտածենք. Which are the usual meals in our country? Որոնք են ընդունված կերակրատեսակները մեր երկրում? In our country, the usual meals are մեր երկրում ընդունված կերակրատեսակներն են ուլմա, խորոված, հարիսա եւ այլն։ Where do children like to have their meals? Որտեղ են սիրում երեխաները հաց ուտել? Children like to have their meals in kitchen. Երեխաները սիրում են ուտել խոհանոցում։ Words and word combinations you may need in this unit. Բառերի եւ բառակապակցություններ, որոնք կարիք կունենաք այս դասի ընթացքում. To have breakfast – նախաճաշել. To have lunch – ընդմիջում անել. To have dinner – ճաշել. To have supper – ընտրել. To have a tea – թեյել. To have meals – ուտել. In the open air – բացօթյա. A picnic – բացօթյա խնջույք. A cafe – սուրճ. A restaurant – ռեստորան, a bistro, արագ սննդի կետ, a snack bar, խմիչքի կետ, a course, դասընթաց, for the first, second, առաջին անգամ, երկրորդ անգամ, course dessert, քաղցրեղենի բաժին, a continent, ցամաք, մայրցամաք, continental breakfast, մայրցամաքային նախաճաշ, a cook, a clor, a chat, զրույց, to chat, զրուցել, chef, խոհարար. Make a list of the words and word combinations you do not know and learn them. Կազմեք բառերի եւ բառակապակցությունների շարք, որոնք չգիտեք, անծանոթ են ձեզ եւ սովորեք դրանք. Առաջինը տրված է արդեն, a course. Read the text, remember what you can. Կարդացեք տեքստը, հիշեք թե ինչ կարող եք։ My meals. Իմ սնունդը. I have 4 meals a day. Ես ուտում եմ 4 անգամ օրվա ընթացքում. In the morning I have breakfast. Առավոտյան ես նախաճաշ ունեմ. For breakfast I usually have a boiled egg, some cheese, butter and tea with a piece of cake. Նախաճաշին ես սովորաբար ուտում եմ խաշած ձու,
մի կտոր պանիր, կարակ, թեյ մի փոքրիկ խմորեղենի հետ. I have lunch at school. Ընդմիջումը անում եմ դպրոցում. I have a glass of juice and a sandwich with cheese or sausage. Խմում եմ մի բաժակ հյութ և ուտում եմ բուտերբրոդ, sandwich, պանիրով կամ նրբերշիկով. At 5 o'clock we usually have dinner. Ժամը 5-ին մենք սովորաբար ճաշում ենք. For dinner we have soup for the first course, meat, chicken or fish with rice, either mashed or fried potatoes, spaghetti, vegetables, some salad for the second course, cheese and fruit for the third course. Ճաշին մենք ուտում ենք ապուր որպես առաջին կերակուր, ուտում ենք միս, հավի միս կամ ձուկ, բրնձով, խաշած կամ տապակած կարտոֆիլ, սպագետի, բանջարեղեն, որևէ աղցան որպես երկրորդ կերակրատեսակ, պանիր և մրգեր որպես երրորդ կերակրատեսակ. Salad is always a necessary part of our dinner. Աղցանը մշտապես կարևոր մաս է կազմում մեր ճաշի մեջ. I am very fond of ice cream. This is why in summer I usually have ice cream for dessert. Ես շատ եմ սիրում պաղպաղակ, դրա համար էլ ամռանը ես սովորաբար քաղցրեղենի ժամանակ ուտում եմ պաղպաղակ. For supper we usually have tea with sandwiches and some sweets or cookies. Ընթրիքին մենք սովորաբար խմում ենք թեյ, որևէ բուտերբրոդով կամ քաղցր խմորեղենով. In summer we have yogurt instead of tea. Ամռանը մենք ունենում ենք սառը յոգուրտ թեյի հետ. Sometimes I prefer cold juice. Երբեմն ես նախ ընտրում եմ սառը հյութ. I like orange and apricot juice with salty cheese and salad. Ես սիրում եմ նարնջի կամ ծիրանի հյութ, աղի պանրի և աղցանի հետ. My mother is a good cook. Մայրիկս լավ խոհարար է. She always cooks tasty things. Նա միշտ համեղ բաներ է պատրաստում. Besides, she is sure that fruit and vegetables keep people healthy. Բացի այդ, նա մտածում է, որ մրգերը և բանջարեղենները մարդուն առողջ են պահում. This is why she buys them every day. Ահա թե ինչու նա դրանք գնում է ամեն օր. Mother says that soup also keeps people healthy. Մայրս ասում է, որ սուպը նույնպես մարդուն առողջ է պահում. And though I don't like soup, I have it every day. Բայց ամեն դեպքում ես չեմ սիրում ապուր. Բայց ուտում եմ այն ամեն օր. My favorite meal in supper. Իմ սիրելի ուտելիքը ընթրիքն է. You don't have to eat much. Դու շատ չես ուտում. And generally you have whatever you like. Եվ գլխավորը ուտում ես այն, ինչ սիրում ես. Check up. Ստուգենք. Right or wrong. Ճիշտ է, թե սխալ. I have 3 meals a day. Ես 3 անգամ եմ ճաշում օրվա ընթացքում. No, it's wrong. For breakfast I usually have soup or salad. Նախաճաշին ես սովորաբար ուտում եմ ապուր կամ սալատ. No, it's wrong. Սխալ եմ. I have lunch in a restaurant. Ես ընդմիջում եմ անում ռեստորանում. Սխալ է, it's wrong. For lunch I have a glass of juice, boiled eggs and ice cream. Ընդմիջմանը ես ուտում եմ խաշած ձու, մեկ բաժակ հյութ և պաղպաղակ. It's wrong. At 5 o'clock we usually go to a cafe to have dinner. Ժամը 5-ին մենք սովորաբար գնում ենք սրճարան ճաշելու համար. Սխալը, it's wrong. We have 3 courses for dinner. Մենք ճաշին 3 ճարաշատեսակ ենք ուտում. Ճիշտ է. It's right. Salad is always a necessary part of our dinner. Աղցանը մեր ճաշի կարևոր բաղադրիչն է. Ճիշտ է, it's right.
In winter, I usually have ice cream for dessert. Զմբրանը ես սովորաբար պաղպաղակ եմ ուտում. It's wrong. Սխալ է. For supper, we usually have tea with sandwiches and some sweet sour cookies. Ընթրիքին մենք սովորաբար թեյ ենք խմում, որևէ բուտերբրոդի հետ, կամ ուտում ենք քաղցրեղեն ու խմորեղեն. Ճիշտ է. It's right. In summer, we have coffee instead of tea. Ամռանը մենք ունենում ենք սառը թեյ կամ սուրճ. Ճիշտ է. It's true. Mother says that soup, fruit and vegetable keeps people healthy. Մայրիկս ասում է, որ ապուրը, մրգերն ու բանջարեղենները մարդկանց առողջ են պահում. It's right. My favorite meal is breakfast. Իմ սիրելի ուտելիքը նախաճաշն է. Սխալ է. It's wrong. Take turns. You ask question based on a sentence in the text. Your classmate answers and then asks another classmate a question based on a different sentence. The exercise continues until all of the sentences in the text are used. Ետ նայեք, հարց տվեք ձեր ընկերոջը, որը հիմնված կլինի տեքստի վրա. Ձեր դասընկերը կպատասխանի հիմնվելով մեկ այլ դասի վրա և կտա բոլորովին այլ պատասխան։ Վարժությունը շարունակեք այնքան, մինչև կավարտվեն տեքստի բոլոր նախադասությունները։ Look at the pictures of people who are eating something. They are not at home. Where are they? Նայեք նկարներին, որտեղ մարդիկ ուտում են ինչ-որ բան։ Նրանք տանը չեն, որտեղ են նրանք։ Right, գրեք։ They are in a canteen. Նրանք ճաշարանում են։ C. They are in a park. Նրանք այգում են։ A. They are in street. Նրանք փողոցում են։ D. They are in a restaurant. Նրանք ռեստորանում են։ B. Talk about the differences between the places, food, cost and comfort of A, B, C, D. Խոսեք վայրերի, սնունդի, արժեքի և հարմարավետության տարբերությունների մասին A, B, C, D նկարներում. Do you ever eat in places like this? Դուք երբևէ կերել եք ինչ-որ բան նման վայրերում? Yes, I eat usually in country or in street, but I have been in restaurant too, and I have been eating in park too. Այո, ես կերել եմ նման վայրերում, ես հաճախ եմ ուտում փողոցում և ճաշարանում, բայց կերել եմ նաև այգում և ռեստորանում. Where do you usually eat? Why? Usually I eat at home. Because I like all food that make my mother, that cook my mother. Ես սովորաբար ուտում եմ տանը, որովհետև սիրում եմ այն ամենը, ինչ պատրաստում եմ մայրս. Tell your classmate 5 facts about the last breakfast, lunch, dinner you had. The facts may be about. Ձեր դասընկերների պատմեք 5 փաստի մասին, նախաճաշի, ընդմիջման, ճաշի կամ ընթրիքի մասին, որ դուք ունենում եք։ Փաստերը պետք է պարունակեն what, ինչ, when, երբ, where, որտեղ, why, ինչու, with who, ում հետ։ When did you have breakfast today? Երբ ես դու նախաճաշել այսօր? I had breakfast at 8 o'clock. Ես նախաճաշել եմ ժամը 8-ին. With who? Ում հետ? With my mother. Մայրիկիս հետ. Where did you have breakfast? Որտեղ ես նախաճաշել? I had it at home. Ես նախաճաշել եմ տանը. Why? Ինչու? Because it's more healthy. Որովհետև սա ավելի առողջարար է.
What did you eat in breakfast? Ինչ ես գերել նախաճաշին? I had boiled eggs and I had a tea. Ես գերել եմ խաշած ձու եւ խմել եմ թեյ. Read the text. Remember what you can. Կարդացեք տեքստը, հիշեք թե ինչ կարող եք. English meals. Անգլիական սնունդ. The usual English meals are breakfast, lunch, tea and dinner, or in some home breakfast, dinner, tea and supper. Անգլիական սնունդը բաղկացած է նախաճաշից, ընդմիջումից, թեյից կամ ճաշից, կամ երբեմն տանը նախաճաշից, ճաշից, թեյից եւ ընթրիքից. Breakfast in England is generally a bigger meal than on the continent top. Some English people like a continental breakfast of rolls, butter and coffee. Անգլիական նախաճաշը գլխավորապես ամենամեծն է ամբողջ մայրցամաքում, որովհետև որոշ անգլիացիներ սիրում են մայրցամաքային ուտելիքը. Ռոլեր. Մի փոքր կարակ եւ սուրճ. But the usual English breakfast is porridge, bacon and eggs. Marmalade made of oranges with butter, toast, tea or coffee. Բայց սովորական անգլիական նախաճաշը բաղկացած է շիլայից, խոզապուխտից կամ ձվից, մարմելադից, որը պատրաստված է նարնջից, կարաքից, հացից, թեյից կամ սուրճից. For a change, they can have a boiled egg, cold ham or fish. Փոփոխության համար նրանք ուտում են խաշած ձու, սառը խոզապուխտ կամ ձուկ. The English usually have lunch at about 1 o'clock. Անգլիացիները սովորաբար ընդմիջում են ժամը 1-ին. The businessman in London usually finds it impossible to come home for lunch, so he goes to a cafe or a restaurant. Սովորական բիզնեսմենը Լոնդոնում սովորաբար անհարմար է գտնում գալ տուն ընդմիջման համար եւ գնում է սրճարան կամ ռեստորան, but if he's having lunch at home, he has cold meat, potatoes, salad, pudding or fruits. Բայց եթե նա ընդմիջումը կատարում է տանը, ուտում է սառը միս, կարտոֆիլ, աղցան, պուդինգ կամ մրգեր. Some people like to have chips, cheese, biscuits and a glass of beer for lunch. Որոշ մարդիկ սիրում են չիպսեր, պանիր, խմորեղեն կամ մի բաժակ գարեջուր ընդմիջման համար. At afternoon, tired England people usually like to meet for a chat while they have their cup of tea, cake or biscuit. Երեկոյան թեյը անգլիացիների համար սովորաբար նման է հանդիպման, զրույցի, որտեղ նրանք մի բաժակ թեյ են խմում կամ զրուցում են եւ ուտում են բիսկուիտ կամ խմորեղեն։ In some houses dinner is the biggest meal of the day. Որոշ ընտանիքներում, որոշ տներում ընթրիքը ամենամեծ ուտեստն է։ But in the most English homes, the midday meal is the chief one of the day. Բայց մեծ մասամբ անգլիական ընտանիքներում կեսօրի սնունդն է, որ ամենամեծն է ողջ օրվա ընթացքում. In the evening, there is usually a simpler supper. Երեկոյան սովորաբար նրանք ունենում են ընթրիք, an omelet or sausages, sometimes bacon and eggs, and sometimes bread and cheese, a cup of coffee and fruits. Ձվածեղ կամ նրբեշիկ, երբեմն խոզապուխտ կամ ձու, իսկ երբեմն հաց ու պանիր, մեկ բաժակ սուրճ եւ մրգեր.
Check up. Answer the questions. Ստուգենք, պատասխանեք հարցերին. Which are the usual English meals? Որոնք են անգլիական սովորական ուտեստները? Ես այս անգամ չեմ պատասխանի հարցերին, որովհետև բոլոր պատասխանները տեքստից են լինելու, դուք պատասխանելու եք տեքստից, հետևաբար կխնդրեի լինել ուշադիր, պարզապես կկարդամ և կթարգմանեմ հարցերը, իսկ դուք փորձեք գտնել պատասխանները անձամբ. Which is the usual English breakfast? Որն է անգլիական սովորական նախաճաշը, կամ ինչպիսին է անգլիական սովորական նախաճաշը? What is the difference between English and continental breakfast? Ինչ տարբերություն կա անգլիական և մայրցամաքային նախաճաշերի միջև? What do the English usually have for lunch? Ինչ են անգլիացիներն ուտում ընդմիջմանը? Where does a businessman have his lunch? Why? Որտեղ են բիզնեսմենները ընդմիջում անում, ինչու? What is afternoon tea? Ինչ է երեկոյան թեյը? Which is the biggest meal of the day in England? Որն է անգլիայում ամենամեծ սնունդը ընդունելու հատվածը? What do the English usually have for dinner? Ինչ են անգլիացիները ուտում սովորաբար ճաշին? What do they have in the evening for supper? Ինչ են նրանք ուտում երեկոյան ընթրիքին? Compare English meals with the meals you have. Համեմատեք անգլիական սնունդները այն սնունդի հետ, որ դուք ուտում եք. Նախ պետք է հիշել այն սնունդը, որ դուք եք ուտում, թվարկել այն, ապա հիշել տեքստից անգլիական սնունդը և համեմատել, որն եք դուք ուտում, որը ոչ, իսկ ձեր սնունդից ինչ կուտեին անգլիացիները, ինչը ոչ. Make a list of differences between your and English meals. Գտեք տարբերությունները ձեր սնունդի և անգլիական սնունդի միջև։ Այս հարցին մենք արդեն պատասխանեցինք առաջին հարցի մեջ. Read out the differences and discuss them with your classmates. Կարդացեք այդ տարբերությունները և քննարկեք դրանք ձեր դասընկերների հետ։ Write a short story, my meals. Գրեք փոքրիկ շարադրություն իմ սնունդը վերնագրով։ Read it out and discuss it in class. Կարդացեք բարձրաձայն և քննարկեք դասարանում։ Just a smile. Teacher, this is the fifth time I have punished you this week. What have you to say? Boy, I'm glad it's Friday, sir. Ուսուցիչը, սա հինգերորդ անգամն է, որ ես ձեզ պատժում եմ այդ շաբաթվա մեջ։ Ինչ եք դուք ասելու? Տղան, ես ուրախ եմ, այսօր ուրբաթ է, պարոն։ Սիրելի վեցերորդիներ, չենք մոռանում բաժանորդագրվել, հավանել մեր ալիքը, հավանել դասերը և պատմել ընկերներին ալիքի գործունեության մասին։